Սիրելի հայրենակիցներ, այս օրենսդրական նախաձեռնությունը, որ կա, որ երկրորդ ընթերցմամբ քննարկվելու է, վերաբերում է գրեթե բոլոր մեր քաղաքացիներին, որովհետև ամեն մեկը իր առօրյա կյանքում տեղեկանում է, որ 25-օրյա վարչական հավաքներին կանչվում են հարևան, բարեկամ, աշխատակից ու այսպես շարունակ, եւ հազարավորներ։ Իհարկե, ելույթումս բոլոր անհանգստությունները բխում են մեր երկրի ազգային անվտանգության, պաշտպանունակության մտահոգություններից եւ լիովին անկեղծ են, որտեղ մեր անվտանգությանը եթե վտանգ սպառնա, տարբերություն չկա Գեղամ Մանուկյանին, թե Քոչարյան Անդրանիկին, Արթուր Խաչատրյանին, թե Հայկ Կոնջորյանին։ Արդեն 2 տարի է, 2-3 տարի է 25-օրյա վարչական հավաքների հետ կապված կառավարությունը բազմաթիվ փոփոխություններով հանդես է գալիս։ Բայց որ հետևում ենք այդ փոփոխություններին, բոլորը խստացումներ են, բոլորը հստակեցումներ են, որովհետև քաջ գիտակցում ենք, որ 25-օրյա վարչական հավաքների հետ կապված կան մեծագույն պրոբլեմներ։ Որովհետև խուսափումները շատ են, եւ ինձն եմ արդեն ստիպում խուսափել անվստահությունը, անպաշտպանվածությունը, 25 օր իր աշխատավայրից զրկվելը, 25 օր ոչ գրանցված աշխատանքից զրկվելը, ընտանիքից զրկվելը եւ բազմաթիվ այն պրոբլեմները, որը 25-օրյա վարչական հավաքներից վերադարձողները պատմում են իրենց ընկերներին, հարևաններին, աշխատակիցներին, ինչպես առօրյա կյանքում բոլորս ականատես ենք, որտեղ 25-օրյա վարչական հավաքները ոչ թե վարչական հավաքներ են, ինչպես ձևակերպված է օրենքը, այսպես սիրուն վարչական հավաք, այլ 10 օր հետո 15 օր մարտական հերթապահության հավաքներ են, որովհետև վարչական հավաքները Հայաստանում ի սկզբանե նաև աղճատվեցին, որտեղ վարչական հավաքների անվան տակ քաղաքական նպատակներով տասնյակներով մարդիկ զորակոչվեցին Անդրանիկ Քոչարյանի կոչով։ Հիշում եք հայտնի դեպքերը։ Որովհետև պրոբլեմ կա, որովհետև գյուղից վարչական հավաքների շատ ավելի պարտաճանաչ են գնում, քան Երևանից։ Եվ անկեղծ լինենք, լավորի չի, որ այս վարչական հավաքները կան։ Դրա համար միշտ քննարկումների սրտացավ մասնակցում ենք, որտեվ հասկանում ենք, որ մարտական հերթապահության պրոբլեմ կա, որտեվ հասկանում ենք, որ մարտական հերթապահության առաջվա 15 օրվա փոխարեն այսօր 2-3 ամիս զինվորը կանգնում է մարտական հենակետում, որ ինքնին բազմաթիվ պրոբլեմներ են։ Եվ թող չհոխորտան, որ պայմանագրային զինծառայողներով մեր զինված ուժերը լցված են։ Ոչ, վարժական հավաքները այդ բացը լրացնելու համար է։ Վաղը եթե թիվը չհերիքեց մարտական հերթապահության, ավելի շատ մարդ են տանելու վարժական հավաքների։ Բայց այդ բոլոր պրոբլեմները չլուծած, տեսեք, տաքսիստը, որը գնում է վարժական հավաքի, ստանում է այդ 150 000 դրամը, չէ՞ որ իր ստացած այդ շահույթից շատ ավելի քիչ է։ Օրերս ականատես եմ մի ուրիշ բանի։ Գործող ավագանին, որ ամեն օր նիստեր է գումարում, որոշումներ է կայացնում, ավագանու անդամը զորակոչվում է վարժական հավաքների, որը ինքնին, չեմ ասում ճիշտ է կամ սխալ, բայց խնդիր է։ Երբ որ հանդերձանքի հետ կապված պարոն Սարգսյանն է նստած, հանձնաժողովում են բարձրաձայնել, մի քանի ամիս առաջ բազմաթիվ քաղաքացիներից ահազանգեր կար, որ վարժական հավաքից հետո ասում են 42 000 պահելու են ֆորմի համար։ Ահազանգը եղավ, ոնց որ կարգավորվեց։ Բայց հիմա էլ ֆորմ են, որ տալիս են, ասում են աչքի լուսի պես 3 տարի պետքա պահես։ Թե Պաշտպանության նախարարությունը արդեն 3 տարի է խոստանում է այդ ֆորման վերջապես փոխի։ Կեցության պայմանները հանձնաժողովում էլ եմ ասել, դեպքեր կան, որ ուղղակի ահավոր վիճակում են։ Իհարկե, անվտանգության հետ կապված բոլոր խստացումները կարևոր են, եւ շատ հաճախ դրա համար է, որ ընդդիմությունը կողմ է քվեարկում, բայց նաեւ անվտանգության հարց է աչքակապությունը, մարդկանց խաբելը, պոռոտախոսությունը, որը ինքնին ձևն է, բայց բովանդակությունը շատ ավելի վատն է մեր անվտանգության համար։ Շնորհակալ եմ։